Բանլետեն Շարքային Օհանջանյանը ներկայացել է զինվորական երթում տալու համար։ Ես Գոռ Օհանջանյանը ծառայության ասելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթում եմ ազնվիրաբար ծառայել հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքս, ենթարկվել Հայաստանի Հանրապետության Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքների, ավերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնիք, թե դրժեմ երթումս, թող պատիժվեմ օրենքի ամբողջ հստությամբ, երթվում եմ։ Մեկ երազան, որ ամենք ինձ է, միշտ առաջ, առանց նահանջ, պահպանիր Աստված, ունեմ մեր նախնյան։ Հոցել ոչ մի թուրք ցեղ Հողն ու ջուրը, խաչն ու սուրը Քեզ դարձին ավելի զորը Խոնգ կամուր, ծունդ կանգուն է լեռներիդ պես Հայ զինվոր